Այստեղ ամենուր ցեխ է ու ջրափոսեր։ 25000 բնակիչների համար թաղամասում քայլելն ու տեղաշարժվելը դարձել է մղձավանջ։ Աչուձախ ցատկոտելով են տեղաշարժվում գյումրեցիները, որ չխրվեն ցեխի մեջ։ Գյումրիի ամենամեծ Անի և ավստրիական թաղամասերում արդեն 3 տարի է քանդված են փողոցները, ջրատար խողովակներ են անցկացնում։ Այն կողմը քանդին, այս կողմը քանդին, այնտեղը քանդեցին էլի։ Եթե դուսն է վատ ճանապարհ, սկուկա լավ ճամփեն, ցեղ հետը բերի։ Պաստը դիրությունն էլ օբի, չէ՞։ Այս տեսնելով արդեն առավոտյան տրամադրության անգում, հիասթափություն, առանց դել կյանք ընկանել լավ չէ։ Այս քանի տարի է ահավոր վիճակ է։ Քանդին, հողը տվին ասֆալտի գլխին, ասֆալտը այդպես մնաց ցեղի տակ։ Գերմանական KfW բանկի օգնությամբ է այս փողոցներում ջրամատակարարման ցանցի նորացման ծրագիրն իրականացվում։ 3 տարի առաջ հայտարարված մրցույթում հաղթել էր Դորոժնիկ ընկերությունը, որը պարտավորվել էր 2021-ի վերջին ավարտել աշխատանքը։ Սակայն, ինչպես հայտարարվեց, եղանակային անբարենպաստ պայմանները թույլ չտվեցին սահմանված ժամկետում տեղավորվել, չհասցրեցին նաև 2022-ի ավարտին ու Գյումրիի քաղաքապետարանը և Դորոժնիկը վերջնական պայմանավորվեցին 2024-ի մայիսի 1-ին ավարտել աշխատանքը։ 3 տարի չավարտվող ծրագիրը խախտում է Անի թաղամասի բոլոր 34 փողոցների հիմնանորոգման ժամկետը։ Դորոժնիկը պետք է ջրագծերը անցկացնի, շենքերին առանձին միացումները անի, որից հետո նոր միայն պետք է ասֆալտապատվեն փողոցները վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ծրագրով։ Ձեպի ծրագրով նախատեսված է մոտ 16 կիլոմետր ճանաչապարահատված վերանորոգել, մոտավորապես 190,000 քառակուսի մետր մայթերին էլ հետ ներառված Էդանի թաղամասում և Ավստրիական թաղամասում։ Բայց գյումրեցիները պետք է այս տարի էլ յոլա գնան, մինչև արդեն ասֆալտապատող ընկերությունների մրցույթ լինի ու ամենայն հավանականությամբ 2025-ին սկսվի Անի և Ավստրիական թաղամասերի բարեկարգումը։ Կարողանանք այս տարի արդեն վերջացնել ջրամատակարարման աշխատանքները, որը մեզ մեծ հույս կտա և հավատացած ենք, որ հաջորդ տարի արդեն և ասֆալտապատման աշխատանքները կկանենք և խնդիրներ չենք ունենա ջրամատակարարման հետ կապված նոր ցանցի։ Իսկ առայժմ փողոցները ժամանակավոր հարթեցվում և խճապատվում են, ինչը սակայն արդյունավետ չէ։ Ամեն անձրևից կամ ձյունից հետո Հայաստանի երկրորդ քաղաքի ամենամեծ թաղամասերը նորից խրվում են ցեխի մեջ։ Հայկ Ավանեսյան, Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան, Հայլուր։